Որ մենք ըստ էության հիշում եք, որ որոշում կայացրեցինք, որ երթևեկության կանոնների նկատմամբ էլեկտրոնային հսկողության համակարգը արագաչափեր տեսախցիկներ, որոնք արտապատվիրակված էր և վարձակալությամբ տրված էր մասնավոր ընկերության, մենք դա վերադարձրել ենք պետական կառավարման ոլորտ և ոստիկանությունում ստեղծվել է ՊՕԱԿ, և այսօրվանից մենք լիարժեք արդեն հանձնում ընդունման գործընթացը իրականացնել ենք։ Ես ուզում եմ, այս հարցը նաև քաղաքական նրբություն ունի, ուզում եմ ընդգծել նաև հետևյալը, որ մենք չենք շտապել, այսպես ասած, դա պետականացնել, եթե շատ ժողովրդական լեզվով ասենք, որպեսզի նաև չնայած բոլոր քաղաքական հասկանալի նրբություններից, մենք ամեն ինչ անում ենք, որ տնտեսական դաշտում մեր գործունեությունը մաքսիմալ կանխատեսելի լինի, որպեսզի տնտեսությունը, որը մեզ համար շատ կարևոր է, և տնտեսվարող սուբյեկտները իրենք անընդհատ այդ մտավախություններով չապրեն, թե պետությունը կարող է ինչ-որ մի պահի, ինչ-որ մի բան ձեռնարկել, այսինքն մենք տնտեսական պայմանավորվածությունները անկախ դրանց էությունից աշխատում ենք մաքսիմալ պահել, որպեսզի տնտեսական դաշտում կառավարության քաղաքականությունը ավելորդ լարվածություններ չառաջացնի։ Մենք սրա համար սպասցինք, որ նախկին պայմանագիրը ավարտվի և նոր պայմանագրի կնքման և ընդ որում նաև մրցույթներ հայտարարեցինք, նաև հասկանալու համար, թե ինչքանով ավելի լավ առաջարկ մենք կարող ենք ստանալ դաշտում հնարավոր, համոզվելով, որ այս փուլում մենք ավելի լավ առաջարկներ կարծես չենք ստանա կամ չենք կարողանա իրականացրել, կայացրինք այս որոշումը։ Պարոն Ղազարյան, ճիշտ եմ հասկանում, որ այսօրվանից այլևս ամբողջությամբ 100%-ով դա ոստիկանության հսկողության տակ է գործընթաց։ Շնորհակալություն մեծարգո պարոն վարչապետ, այսօրվանից համակարգի կառավարում իրականացնում է ոստիկանության նոր ստեղծված ՊՕԱԿ-ի կողմից, և 1-2 օրվա ընթացքում հանձնությունը լրիվ ամբողջովին կավարտենք։ Ասեմ ավելին, Security Dream SB-ի ընկերության փաստացի աշխատակիցների 99%-ը, թվով 451 աշխատակից, հրամանագրվել են ՊՕԱԿ-ում աշխատանք շարունակելու համար։ Շատ լավ, իհարկե մենք նաև կդիտարկենք, և այս խնդիր ես առաջադրել եմ ոստիկանության պետին և կառավարության համապատասխան գործընկերներին, որ մենք պետք է մաքսիմալ արդյունավետ դարձնենք համակարգի աշխատանքը, և որ ժամանակից նաև արդյունքները ամփոփենք, տեսնենք, թե ինչ է, որովհետև այդ տեսակետն էլ կա, մենք երկարաժամկետ առումով ինչ պետք է անենք համակարգի հետ, մենք պետք է ինչ-որ մի ժամանակ հետո թափանցիկ մրցույթով դա նորից արտապատվիրակենք, թե դա պետք է մշտապես մնա պետական գործառույթ։ Որոշ ժամանակ աշխատելով մենք թերևս սրա մասին էլ վերջնական եզրակայության կգանք, և արդեն հետագա գործընթացները այդ տրամաբանությամբ ռազմավարական կկազմակերպենք։ Վերադառնալով